Ամացկտիկին Ղազարյան։ Օրեն Անդրեասյան, երևի ենթադրում եք, որ հարցը ստատավորներին չի վերաբերում, ուղղակի վերջերս մի շարք դրվագներով իրականում, ոչ թե առանձին մեկ դրվագով, քննարկվել է կալանքը որպես խափանման միջոց կիրառելու այն դեպքերը, որտեղ որ կա մտավախություն, որ դա ցուցմունք կորզելու շատ հաճախ պատժիչ մեթոդ է կիրառվել, և ընդհանրապես եկեք դեպքերից, անձերից առանձնանանք, կան որոշ վերարտացակվենք, կան որոշ դեպքեր, երբ որ կալանքը որպես խափանման միջոց ուղղակի անհասկանալի է։ Ես որպես 2 տարեկան երեխայի մայր սարսափած եմ վերջերս տեղի ունեցած մի շարք դրվագներով, որոնք ոչ միայն վերաբերում են Սիներգի աշխատակիցներից երկուսին, Լիլի Մկրյանի և Անի Գևորգյանին, այլ միջև հետ էլ իմացա, որ վերջերս Տաթև Արցախի նկատմամբ, եթե անունը ճիշտ եմ ասում իհարկե, կրկին կալանքն է ընտրվել որպես խափանման միջոց, հաշվի չառնելով այն հանգամանքը, որ կա անչափահաս երեխա։ Ես ուզում եմ ձեր դիրքորոշումը, մենք կարող ենք միասին մտորել իրականում, թե ինչ խնդիր կա։ Ես վերջերս նաև ՏՏ ոլորտի ներկայացուցիչների կողմից օրենսդիրին ուղղված մի նամակ աչքովս ընկա, որ ասում էր, որ օրենսդիրը առաջարկ էր իհարկե հաշվի առնել, որ նաև ՏՏ ոլորտից է, ովքեր գուցե իրավական տեխնիկային կարող են լավ չվերաբերել, օրինակ ունենալ հստակ չեքլիստ, որ դեպքերում որ կալանք չի իրարվելու։ Հիմա եկեք միասին մտածենք, թե ինչպես կարող ենք այս խնդրի դեմ նառնել, շնորհակալ եմ։ Տիկին Ղազարյան, ես մի անգամ ձեզ հետ սկսեցի միջալոց այս քննարկումը, թե ես իրավասու եմ այս ֆորմատում, այս ձևաչափում պատասխանել ձեր հարցին, և ես այդ ժամանակ շատ ավելի այսպես կտրուկ հրաժարվեցի, բայց հետո տեղի ունեցավ հաջորդ նմանատիպ եռյակի ներկայացումը, և դուք ցավոք ներկա չէիք այդ նիստին, և ստացվեց, որ ձեզ չպատասխանեցի, իսկ մյուս գործընկերներին նախագահողի թույլտվությամբ պատասխանել եմ։ Ես ինքս անկեղծորեն շատ համարում եմ ինձ օրինապաշտ մարդ, և իմ պատկերացմամբ մինչև չլինի նախագահողի թույլտվությունը, ես չեմ կարող այս օրակարգային հարցի փոքրին շեղվել, եթե նախագահը թույլ կտա, հաջիքով կպատասխանեմ այս հարցին։ Համեցեք, ես ձեր հարցը հնչեց այսպես, վերանալով անձերից մտորենք, ախր հարցի մեջ արդեն անձեր են, և հարցի մեջ արդեն կոնկրետ օրինակ է, և հետևաբար ինչքան էլ անձնապես կապ չունի, որ թևում է այս դահլիճում նստած, այս գործով կամ որևէ այլ գործով մեզ մտահոգի իրավիճակը, երբ որ ես դրա մասին խոսում եմ, դա կարող է լինել կոպտագույն օրենքի խախտում, և դա կարող է լինել ընկալվել որպես ճնշում կոնկրետ դատավորի վրա։ Ընդ որում քաղաքական այս ամբիոնը, գիտեք, ամենաազդեցիկն է երկրում, և այս ամբիոնից թե իմ խոսքը, թե ձեր խոսքը շատ կարող է վտանգավոր դառնալ օրինականության տեսանկյունից։ Դրա համար եմ ես հիմա փորձում ինձ խմբագրել, և այսպես մի քիչ ավելի հեռվից եմ մոտենում։ Միակ բանը, վերանալով իսկապես ցանկացած կոնկրետ գործից, ես կարող եմ, սա դասագրքային ճշմարտություն է, սրա մեջ ինձ ոչ մեկ չի կարող մեղադրել, որ կալանքը ոչ պատժիչ միջոց է, ոչ էլ առավել ևս կալանքը ցուցմունքներ ստանալու միջոց է։ Ցանկացած նման պրակտիկա ուղղակի անթույլատրելի է, անընդունելի է, և ես կարող եմ միայն մի բան ասել, որպեսզի պատգամավորները հարգարժան, կապ չունի, ելեմ ասում, իշխանական թե ընդդիմադիր, չունենան կրկնվող պարբերաբար հիասթափություններ դատական իշխանությունից, իսկ դատական իշխանությունն էլ որպես այդպիսին չպախարակվի այսպես խմբային, մի լուծում կա սրան, բոլոր մեր անհանգստացնող առանձին գործերով հորդորեն կողմերին, փաստաբաններին օգտվել ձեր իսկ ընդունած օրենսդրությունից, դիմել երկու վարույթ հարուցող մարմիններին, էթիկայի հանձնաժողովին, որը ընդհանրապես կապ չունի իշխանության գործադիր կամ օրենսդիր իշխանության հետ, և արդարադատության նախարարին, որը կապ ունի գործադիր և այդ օրվա իշխանության հետ, երկուսից որևէ մեկին կարելի է դիմել ըստ ընթացակարգերի, ըստ ճիշտ ժամանակաշրջանի, որպեսզի հասկանանք, որևէ դատավոր շեղվել է իրավակիրար պրակտիկայից և ձեր ընդունած օրենսդրությունից, որից հետո կլինի բարձրագույն դատական խորհրդում հաստատ արդար և արժանի պատասխան նման շեղումների։ Արձագանք ունեք, Տիկին Ղազարյան, համեցեք։ Պարոն Անդրեասյան, ես նույնպես փորձում էի հարցը զգուշորեն ձևակերպել, և հատուկ տարբեր գործերով անցնող անձանց հիշատակեցի, սակայն որոնց միավորող հանգամանքը անչափահաս երեխայի ծնող լինել։ Ես հասկանում եմ, որ կան տարբեր գործեր,
տարբեր մեղադրանքներ, այնուամենայնիվ, պաշտպանելու համար, խումբ, անձանց իրավունքները, կարծում եք, որ օրենսդրական բացի հետ գործ ունենք, կամ պետք է խստացնել օրենսդրությունը, հստակեցնել օրենսդրությունը, սահմանել նորմեր, ինչպես է առհասարակ միջազգային իրավունքը, ինչ է հուշում, ինչպես առաջնորդվել նման դեպքերում. Ես որպես, որովհետև ես որպես օրենսդիր, միայն կարող եմ լավարկել օրենսդրական դաշտը, ստեղծելով ավելի բարենպաստ միջավայր արդարադատության հասնելու համար. Տիկին Ղազարյան, շատ հնարավոր է տեսականորեն օրենսդրությունը փոխել, օրինակ սահմանել չափանիշ, որ խափանման միջոցի ընտրության հարցում երեխաների, օրինակ անչափած երեխաների խնամքը, եւ սա վերաբերում է բոլոր հնարավոր նմանատիպ գործերին, չպետք է լինի, օրինակ միջին ծանրության քրեական, ասենք, գործերի դեպքում, հանցանքների դեպքում, չպետք է լինի, օրինակ, հիմք, բայց սա պրակտիկայով եւ օրենսդրությամբ ես կարծում եմ լիարժեք կարգավորված։ Ես խորին համոզում ունեմ, որ այս հարցում օրենսդիրը այլևս անելիք չունի։ Ավելին, այս հարցում վճռաբեք դատարանն էլ բավական մեծ ճանապարհ է անցել եւ ձևավորել այնպիսի նախադեպային իրավունք, ի՞նչ ասեմ միեդի մասին, որը հստակ տալիս է, բայց ամեն գործով, ամեն իրավիճակում դատավորը միևնույնն էլ ունենալու է հայեցողության շրջանակ, եւ մենք դա վերջնական խլել դատավորից երբեք չենք կարող, սա է իմ պատասխանը։ Շնորհակալություն, հարցեր այլևս չկան, պարոն Անդրեասյան։